Պետք է ընդդիմադիր գործընկերների կողմից որպես նահանջ եւ ծախողում, ծախողման մասին հայտարարություն ո՞նց եք մեկնաբանում դրանք։ Ինչն են ծախողել։ Ծախկածրում ձեր արված հայտարարությունը, թե ձեզ լրացուցիչ ժամանակ է պետք։ Ինչ ուզում լրացուցիչ։ Ի ժամանակ մեզ ո՞վ է տվել։ Հուլիսի 1-ը որ ասել։ Բան վարչապետ ու ինչ ասել։ Ինչ եմ ասել, ասել եմ, որ մենք հուլիսի 1-ից բոլորս պետք է աշխատենք միասին, եւ դու գիտեք հոկտեմբերի 1-ից մեր շրջանառության հարկը 3.5% դառնում է 1% եւ փաստը թղթավորումը պարտադիր լինում բոլորի համար։ Հիմա մենք այս ժամանակահատվածում աշխատում ենք եւ ֆինանսների նախարարությունը ոնց որ մենք պայմանավորվել ենք, բարբերաբար տալիս է հաշվետվություն հանրությանը, հասարակությանը եւ վերջերս կառավարության նիստում տվեց հաշվետվություն, ինչ են կարել մեկ անձվան ընթացքում։ Իսկ ինչ վերաբերում է իմ ասածին, դիտ խնդրը որ ճիշտ ենք արել։ Խոսակցությունը վերաբերում է դրա, որ մեկ անգամից մեկ ամբողջ թվերը չեն կարող վերազին, բայց որ ժամանակի ընթացքում գնալու ենք եւ նվազեցնելու ենք, դարձնել ենք ամենա մինիմում շեմը, դա փաստ է։ Դա ժամանակի ընթացքում պետք է մենք աշխատենք, դա է եղել իմ ասածին։ Այս 100 օրվա ընթացքում հասել եք ինչ-որ մարդկանց։ Ինչ 100 օր։ Դուրս բերեն։ Այդ 100 օրվա գաղափարը պետք է առաջարկեմ, որ հանեք։ Դա որտեղ ոչ մի բան չասող բան է, 100 օր, 200 օր։ Մագիկա ծրագիր, մեր ծրագիրը, որ հաստատել ազգային ժողով, մենք ծրագրով աշխատում ենք։ Ինդիկատորն է կառավարությունը։ Մենք 100 օրով չենք բավարարում, մենք շարունակական, հետևողական աշխատում ենք։ Պարոն վարչապետ, այսինքն հուլիսի 1-ից պետք է սկսվեն նոր միասին աշխատելը։ Իսկ Ալեքսանյանի եւ Արման Սահակյանի պատկանող ընկերություններում ֆինանսների նախարարը։ Ես խնդրեմ դες անուններ չտակ, ինձ համար բոլորը հավասար են եւ մենք հայտարել ենք հավասար դաշտ։ Ես չգիտեմ գրուպները եւ այլ չեմ ուզում դրա մեջ մտնել դրանք։ Դե եթե պետք լինի կիմանամ, նաեւ կան գրուպներ, որոնց գիտեմ։ Բայց հիմա մենք չեմ ուզում մենք սևեռենք մեկ գրուպի վրա։ Մեր խնդիրը որ բոլորը հավասար պայմաններում աշխատեն։ Հիմա ոչ մեկը մեզանից իրավունք չունի նեղանալու։ Մենք ասում ենք խաղի կանոնը հավասար հարկային դաշտի աշխատեն բոլորը։ Այդ դուք լավ կնի որ վերհանեք մեր բաստողները եւ ասեք մեր ուշադրությունը հրավիրեք։ Մենք դրա համար շնորհակալ ենք։ Պարոն Աբրահամյան, ի՞նչ ընկերությունը ծանոթ է ձեզ։ Այո։ Բամղջյան գյուղ ծանոթ չի ձեզ։ Ո՞ւմ է պատկանում։ Եղբորս, բայց բազմաթիվ անգամ ազգային ժողովի ամբիոնից ասել ենք։ Ինչ ծվերի մեջ է թե ձեր ինքնը։ Ինչ է հիմա Ռուսաստանի Դաշնությունում արտոնություն է ստացել ձեկնամթերք։ Ուսումնացել եք նորմալ հարկադրում։ Այն բա առաջարկը արտոնություն չկա։ Դուք ուսումնացել եք ինքը պատասխանատու հարկատու է թե ոչ։ Անշուշտ պետք է լինի։ Ես չեմ ուսումնասիրել, բայց պատկան մարմինները թող ուսումնասիրեն ճշտեն։ Եվ ես ասել եմ, այդ հնարավորությունը տվել եմ իրենց։